Ежегодно 1 ноября в мире отмечают День вегана. Этот праздник был основан в 1994 году в Великобритании. С каждым годом все больше людей переходит на исключительно растительную пищу. Наша героиня – одна из них, преподавательница йоги Лилит Карапетян. Վեգանները տարբերվում են նրանով, որ չեն ընդունում ոչ մի կենդանածին սնունդ, իսկ բուսակերները տարբերվում են նրանով, որ ընդունում են կենդանածին սնունդ, օրինակ կաթնամթերք և մեղր, սակայն չեն ուտում միս, ձուկ, ձու, հավի միս. Веганство – это самая строгая форма вегетарианства, которая исключает употребление любых продуктов животного происхождения. Лилит придерживается эко-лакто-вегетарианству, что означает исключение из рациона всех продуктов животного происхождения, кроме молочных. Они служат основным источником белка. Բուսակերական և վեգան սնունդները իրենց հերթին նույնպես դասակարգվում են երեք տեսակի, դրանք են դրական կենսական էներգիայի, բացասական կենսական էներգիայի և օգտակարություն ունեցող կամ չունեցող, որը հավասարազոր է զրոյի կենսական էներգիայի սնունդներ. Օրինակ, դրական կենսական էներգիայի սնունդների թվին են պատկանում մրգերը, չրերը և բոլոր բանջարեղենները, չեն պատկանումը սեղենը, սոխը, սխտորը, սուրճը, սև թեյը, իրենց հերթին բացասական կենսական էներգիայի սնունդները նաև գրգռում են նյարդային համակարգը, ինչպիսին սոխն է, սխտորը, սև սուրճը, սև թեյը. Ինչ վերաբերվում է զրո կենսական էներգիայի սնունդներին, դրանք են կարտոֆիլը, По словам Лилит, мясо в питании она легко заменяет другими продуктами, например, фасолью, горохом или же бобами. При этом каждое утро она начинает с фруктов. Այս պարագայում մեզ մոտ թավուլեն է, որի մեջ կա լոլիկ, մաղադանոս, բլղուր և օգտակար սնունդներ։ Շատ վստահ կարող եմ ասել, որ 7 տարի միս չեմ ուտում և ավելի քիչ եմ հիվանդանում, ավելի թարմ և առույգ եմ ինձ զգում։ Միսը շատ հանգիստ կարելի է փոխարինել, մսի փոխարինում է կունջութը, սիսերը, լոբին և բազմաթիվ սնունդներ կան, որ կարելի է փոխարինել մսի։ Окончив Ереванский государственный институт иностранных языков имени Валерия Брюсова и проработав несколько лет в авиакомпании «Армавия», Лилит решила кардинально изменить свой образ жизни. Увлеклась не только здоровым питанием, но и йогой. Ես ցանկանում էի յոգայի ճանապարհի հետ միասին նաև չվնասել կենդանիներին։ Հետո այն մտավ իմ կյանքի ռիթմի մեջ, բացի այն, որ չվնասել կենդանիներին, միշտ չուտելով, ես հասկացավ, որ հոգեպես զգում եմ ինձ շատ թեթև և բավարար։ Чтобы получить необходимые знания и умения, познать философию древнего учения йоги, его сути, принципы, Лилит отправилась в Индию. Երկար տարիներ հոգեբանություն ուսումնասիրելուց հետո ես հասկացա, որ այն բավական չէ ինձ համար, ցանկանում էի փնտրել որևէ բան իմ ինքնաճանաչման, ինքնազարգացման համար, դա բավարար չէր։ Եվ ես որոշեցի ամեն ինչ թողնել նախկին աշխատանքս և գնալ Հնդկաստան, որտեղ կարող էի գտնել շատ հարցերի պատասխաններ։ Իսկապես այն ինձ օգնեց, արդեն 8 անգամ եղել եմ Հնդկաստանում և ամեն անգամ նոր բացահայտումներ եմ արել։ Йоган, ինչպես հայտնի է, նշանակում է միություն, միավորվում ես ինքդ քեզ հետ, քո մարմինը, միտքը, հոգին միաձուլվում են և դառնում են մեկը։ Հենց դա նշանակում է ներդաշնակություն։ Йоган իսկապես հիանալի ճանապարհ է գտնել ներդաշնակություն ինքդ քո ներսում։ Сегодня Лилит преподает йогу в центре Шатки. Вместе с тем она активно развивается и самосовершенствуется. Արդեն 4 տարի է մեր կենտրոնը գործում է, սակայն Հայաստանում գոյություն ունի նույնիսկ յոգայի ֆեդերացիա, հենց մեր
պատկանում է Յոգայի Ֆեդերացիային, Յոգայի Ֆեդերացիայի մասնաճյուղերից մեկն է։ Ես լինելով ուսուցիչ փորձում եմ տարածել, որքան հնարավոր է գրագետ յոգան։ Այն հիանալի առողջություն է, ֆիզիկական եւ հոգեոր առողջություն է։ Быть вегетарианкой в Армении трудно, но вполне возможно, говорит наша героиня. Здесь вегетарианская кухня развивается медленно, но постепенно входит в моду. Իհարկե Հայաստանում մի փոքր դժվար է բարդը բուսակեր լինել, քանի որ մեր մշակույթում, ինչպես գիտեք, բոլոր ժավանդական ուտեստները պատրաստված են հենց մսով, իհարկե նրանք բոլորն էլ համեղ են, բոլորն էլ գնահատում են, սակայն տարբեր սրճարաններում, ռեստորաններում մի փոքր բարդ է ճարել բուսակերական սնունդ, սակայն կան, ես արդեն տեսնում եմ, որ բավականին նույնիսկ այսպես նշաններ կան, տերևի հատիկներ են, որ նշված են, որ սրանք բուսակերական սնունդ են, ես տեսնում եմ, որ այն նույնպես զարգանում է, և դա ինձ բավականին ուրախացնում է։ Ասմիկ Կրպիտյան, սպեցիալ լենուզայեմ։